կամ արճակետ կապանում միջխանության տեխնատոպար, հստակամ մեկ մարս պետի նշանակման հետ կապված դժգողության հետ։ Ոչ, իհարկե, ոչ, որովհետև նախ ես ուզում եմ բոլորի շնորհավորել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների կապակցությամբ։ Իհարկե շատ ցավում եմ, որ Նարեկ Բաբայանը ընտրություններում, մենք ընտրություններում պարտություն ենք կրել, բայց մյուս կողմից ուրախ եմ, որ մենք ևս մեկ քայլ կատարեցինք արձանագրելու մեր հավատարմությունը Թավշյա հեղափոխության արժեքներին։ Իդեպ ասեմ, որ մեր առաջադրած թեկնածուներից, պաշտպանած թեկնածուներից երկու թեկնածու այս ընտրություններում պարտվել է և մյուսները հաղթել են, բայց այդ երկու թեկնածուն, ովքեր պարտվել են, նրանք հանդես են եկել հեղափոխության, պաշտպանության դիրքերից և անկուսակցական թեկնածուներ են։ Նույնիսկ նախընտրական քարոզարշավի ընթացքում հայտարարել են, որ պատրաստվում են կամ պատրաստ են անդամագրվել քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, բայց էականը դա չէ, էականն այն է, որ մենք մեր պարտավորությունը կատարել ենք և ինչպես նախկինում ասել եմ, հիմա էլ ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում ընտրությունների արդյունքները չեն կեղծվելու։